Ազդո սրբազան խոսքեն միդիգարտանք Հիսուս Քրիստոսի ավետարանեն ըստ Ղուկասու 24-րդ գլուխ 44-ն 53-րդ համարները ավետարան ըստ Ղուկասու 24-ն 53 Լսենք Ազդո խոսքը մեծ զարավով հարգանքով սիրով եւ գարոդով Եվ սավանոնց, ասոնգ են այն խոսքերը, Հիսուս սավանոնց, որ ձեզիս խոսեցա, երբ թեր ձեզի հետ էի, թե բետք է, որ գադարվին այն ամենը, որոնք Մովսեսին օրենքին ու մարգաներում մեջ և Սաղմոսներում մեջ ինձի համար գրված են։ Այն անեն անոց միտքը բացավ, որպեսի կրքերը հասկանան։ Եվ սավանոնց, Այսպես գրված էր եւ այսպես պետք է Քրիստոսը չարչարվեր ու երրորդ օրը մերելներեն հարություն առներ։ Անոր անունովը աբաշխարություն ու մեղքերու տողություն կարոզվեր։ Բոլոր ասկերում մեջ Երուսաղեմեն սկսած։ Ուտուք եք այս բաներուն վգաները։ Եվ ահա ես իմ հորս խոստումը ձեզի կգրգեմ։ Բայց դուք Երուսաղեմ քաղաքիս մեջ նստեցեք, մինչև վերեն զորություն առնեք ձեր վրա։ Եվ զանոնք մինչև Պետանիա հանեց ու իր ձերքերը վեր վերցնելով օրտնեց զանոնք։ Երբ զանոնք գործներ զատվեցավ անոնց մե ու վեր գելեր երգինք։ Անոն գալ երկրպագություն ընելով անոր մեծ ուրախությամբ Երուսաղեմ դարձան։ Եվ ամեն ադեն դաջարի մեջ էին ու կովապանեին և աստված գործնեին։ Ամեն։ Ամենադեն դաջարի մեջ էին ու կովապանեին եւ աստված գործնեին։ Թող Տերը օրհնե իր սուրբ խոսքը մանավանդ այսօր մեր բոլորին հոգևոր շինության համար։ Այսօրվա մեր քարոզին վերնակիրը հետևյալն է։ Մի այն վերջին այնք։ Եվ ասի գսեմ, որովհետեւ մեր մշակույթի մեջ, մեր առօրյային մեջ, մեր վարժություններում մեջ Մեր առանց հաշվի խոսքերում մեջ շատ ադեն, որովհետև մեր բաբերը, մեր հայրերը, մեր մայրերը սորված են աստվածաբաշտը լալ, իրենց անգեղծ բարի աստվածաբաշտությունը փոխանցած են մեզի և ասած են ամեն անգամ, որ դունեն դուրս վիդել ենք, ամեն անգամ, որ պիտի ուշանանք, ամեն անգամ, որ իրենք մտահոգ կլան մեր մասին, Ամեն անգամ, որ դժվարության կհանդիպինք, նեղության կհանդիպինք, մեզի անպայման գրնային ասել ասպիսի բաներ. Խաչը դանի և կալ է։ Մի մտահոգվիր մարդոց ասածի մասին, դու մի անվեր նայիր, մի նեղվիր, աստված գտեսնե վերեն, մի մտահոգվիր, վերը աստված գա։ Ասանք խոսակցություններ, ասանք ասացվածներ, ասանք այսպիսի խոսքեր կփոխանցեին մեզի, որպեսզի մեր հույսերը պարծացնեին և նեղության մեջ մեզ հիշեցնեին, որ վերը աստված վերեն ամեն ինչ կտիր է։ Բայց այսօր Հիսուսի համբարձման մասին պիտի խոսենք և այս համբարձումի դեպքը երբ կգարտանք, գնայինք թե դերևս մի անվերբ է չնայինք Հիսուսի համբարձման դեպքով, նաև պետք է նայինք դեպի աշխարհ, մեր բարեկամին, մեր տրացիին, մեր դաջարին, մեր չորս գոմ եղած բադահարներում։ Ուրեմն, առաջին հայտարարությունը, երբ գտեսնենք Ղուկաս ավետարանչի կրիչով, գտեսնենք թե մեզ գտեղեցնե թե Հիսուս աշակերտներում մտքերը կփանա, և երբ որ իրենց մտքերը բացվի, և իրենց երևնա հանդիպի ու հաց կդրեհերնին, անգեյետք, գզադվի իրենց մե և երգինք կել է։ Եվ ասիկա այս երգինք գզադվիլը մեր հավատո հանկանագին մեջ մենք գհրճագենք։ Եվ գսենք, Հիսուս Քրիստոս նստած է իր հորը աջ կողմը և մեզի համար ինչ կնե կպարեխոս է։ Շատ լավ լուր է ասիկա, շատ հուսատրիչ լուր է ասիկա, որ մենք Հիսուս Քրիստոսի միջոցով գիտենք և վստահ ենք ու գհավատանք ու համոզված ենք,
որ հորը աչ գոմը նստած գպարեխոսը ինձ եւ քեզի համար։ Եվ ասիկա իրապես շատ մեծ եւ բարի լուրմն է։ Եվ շատ ավելի մեծ եւ բարի լուրմը գլա, եթե իրապես ամեն մեկ անձ, որ հոս ներգա է այսօր, գմդածե իր ըրածներու մասին, գմդածե իր վարվածի մասին, գմդածե իր խոսածի մասին, եւ գմդածե նաեւ անցյալի մասին, թե ինչ ըրած է, ինչ խոսած է, ինչպես վարված է, ինչպես ուրիշին հետ վերաբերմունք ունեցած է։ Եվ մեկ ունենք մենք, որ հորը աչկոմը նստած, իր աչկերովը, պրգարար աչկերովը, իր Սուրբ Արինովը, որ մեզի համար տապեց, այդպես թող գուտա եւ գարդոնե գրավիրե Հայր Աստծո, որբեսի Հայր Աստված մեզի Հիսուս Քրիստոսի աչկերով տիրե, անոր խաչին վրա մահվամբ զողությամբ տիրե, եւ ասի մեծ լուր է մեզի համար։ Արդյոք մենք ուր պիտի նայինք այս համբարձման լուրի մեջ, մենք ինչպես պիտի շարունակենք մեր կյանքը։ Հիմա որ բոլոր մեր քույր եկեղեցիները, բարեկամ եկեղեցիները, մեր եկեղեցին, մայր եկեղեցին հրճագեցին Հիսուս Քրիստոսի հարությունը, հիմա ինչպես պիտի շարունակենք մեր կյանքը։ Գտեգանանք ավետարաններ ենք, թե շարունակությունը պետք է որ լա ուրախությամբ, ուրախությամբ, որովհետև Հիսուս Քրիստոսի հարությունը ու երևնալը մեզի ապացույց է, որ Հիսուս պիտի ճիցիք է մեզի, եւ Հիսուս միշտ մեր հետն է, եւ Հիսուս միշտ անոր ներգայությունով մենք պիտի քալենք, մենք պիտի օրտնվենք, եւ գսե, երբ որ գզադվի, այն ժամանակ գործնե զանոնք իր աշակերտները, եւ իր աշակերտները կհասկնան ղուգաս, ղուգասի մեջ գտնվող բացադրվող ներգայացված եկեղեցին կհասկնա, թե համբարձման ադեմ, եւ այն լուրը ստանալու ժամանակ պետք է որ եկեղեցին երտա մեծ ուրախությամբ, երկրպագություն ընելով Երուսաղեմ դառնան, եւ ամեն ադեմ դաջարի մեջ Աստծո անունը կովապանեն, ամեն ադեմ։ Ուրեմն սիրելիներ, համբարձումը մեզի հիշեցնե, թե մենք պետք է կովկովի կանք, կովկովի կանք երկրպագությամբ, կովկովի կանք ուրախությամբ, եւ այս կովկովի կալու հնարավորությունը մեզի եկեղեցաշենքերու միջոցով, դաջարի միջոցով դրված է, որ հոս կանք հավաքվինք մեծ ուրախությամբ, երկրպագությամբ, եւ Աստծո անունը, մեծ անունը հավաքական գերբով օրհնենք։ Ուրեմն համբարձումը մեզի կդանի անհատականությանը դեպի հավաքական ուժ, դեպի հավաքականություն, ուր ամեն մարդ իր ցայնը բարձացնելով, ուր ամեն մարդ իր երկրպագությունը գնե առ Աստված, եւ դիհիշեցնե ինքն իրեն, եւ դիհիշեցնե իր բարեկամին, եւ դիհիշեցնե եկեղեցին, եւ միասնապար գսենք, ով դեր, մենք մի այն գուզենք քեզի օրհնել։ Ավետարանը, Ղուգաս ավետարանիչ, այս ավետարանը ըստ իրեն գլրանա Հիսուս Քրիստոսի համբարձումով։ Բայց նաև մենք դեղյակ ենք, որ նույն ավետարանիչը գործ առակելոց գիրքը ինքը կգրայ։ Ուրեմն այս ավետարանը գլրանա Հիսուս Քրիստոսի համբարձումով։ Բայց գործ առակելոց, երբ որ երթանք, առաջին գլուխ կտեսնենք, թե ավետարանը գսկսի Հիսուս Քրիստոսի համբարձումով։ Ուրեմն համբարձումը ավետարանին բարի լուրին վերջը գերեւի, բայց միևնույն ժամանակ մեզ գմղե, որ եկեղեցին սկսի, եկեղեցին իր շարժումը սկսի, իր ծառայությունը սկսի, իր առակելությունը սկսի, իր բարեգործերը սկսի, իր վգա լալու ընթացքը սկսի, եւ մենք ոչ թե միայն դաջար գերտանք, երկրպագենք եւ ուրախանանք, բայց նաեւ այդ ընթացքին մեջ Հիսուս Քրիստոսի վգաներ գլանք։ Ադներ գմտածեմ, դերևս չենք արժեր, դերևս ինչու Աստված մեզիպես նկարներու վստահած է այս գործը, բայց հրավիրված ենք մենք համբարձման մեծ ճշմարտությունով, թե Հիսուս Քրիստոս աչգոմը նստած նաև մեզի պիտի գրգե Սուրբ Օքին, պիտի գրգե մեզի նխիտարիչը,
միդիղերգե մեզի խաղաղություն դվողը։ Ամեն ադեն այն հոգին, որ մեզի հիշեցնե թե Հիսուս քեզի գսիրե, Հիսուս ներգա է քո հետ, Հիսուս իր եկեղեցին պիտի չի լքե, Հիսուս կնացած չէ, Հիսուս իմ և քո հետ է, եկեղեցին հետն է, ընտանիքիս հետն է, բարեկամիս հետն է, նույնիսկ ան մարդը, որ սկացում չունի տերևս ներգա է Հիսուս Քրիստոսի վերաբերման, նաև ադոր հետն է, և անորալ գսիրե։ Եվ մենք այս Հիսուս Քրիստոսի վգաներն ենք։ Գործ կարակելոց 10-րդ գլխում մեջ, մինչև 11-րդ, գներեք, առաջին գլխում մեջ, 10-րդ և 11-րդ համարի մեջ, խոսք մգա, որ շատ գեղեցիկ է, և գսե, ով կալիլիացի մարդիկ, ինչու գայներ թեպի երգինք գնայիք, այս Հիսուսը, որ ձեզ մե երգինք համբարձավ, այսպես վիրիկա, ինչպես դեսակ անոր երգինք երթալը։ Ով կալիլիացի մարդիկ, ինչու երգինք գնայիք։ Նոր դեղ մը գպացվի մեզի, նոր միտք մը գպացվի մեզի, նոր երևակայություն մը գպացվի մեր դիմաց, նոր հասկացողություն մը գպացվի մեր դիմաց համբարձումին միջոցով։ Եվ այս նոր միտքը և հասկացողությունը հետևյալն է, որ Հիսուս Քրիստոս չենք կրնարմենք երրորդությունը Հայր, Որդի և Սուրբ Հոգի սահմանապակել դեղի մեջ, երգնքի մեջ, ասինչ ինչ դեղը, ասինչ եկեղեցին մեջ, ասինչ դունին մեջ գա, ադինչ դունին մեջ չի գա, ասինչ եկեղեցին մեջ ներգայությունը գա, ադինչ եկեղեցին մեջ ներգայությունը չի գա։ Հիսուս Քրիստոսի համբարձումը մեզի հիշեցնե, թե մենք պայման չէ միան վերնայինք երգինք և Աստված գտնենք։ Աստված գրնանք գտնել մեր բարեկամին մեջ, մանուրգի մը աչքերում մեջ, բադահարիմը մեջ, նեղ օրերում մեջ, ծնձության մեր օրերում մեջ, ամեն ադեն, ամեն վարգյան մինչ շունչ գարնենք, Աստված հասանելի է մեզի, Հիսուս Քրիստոսով և Սուրբ Հոգին միջոցով։ Ուրեմն, Աստված ներգա է մեր մեջ, իր համբարձման բարի լուրով գարաչնորդ է մեզի, իր համբարձման ճշմարտությունով գհաստատեթ է, ան միշտ իր եկեղեցին հետն է, ան իշխանությունը իր ձեռքերում մեջն է, և մեր բոլոր վստահությունը գրնանք իրեն դալ։ Մարգոս Ավետարանիչը շատ հետաքրքրական բան մը գսե մեզի, Հիսուսի հետևելու առնչությամբ։ Գսե մեզի, երբ Հիսուս Քրիստոսի աշակերտները գերտային Հիսուսին ետևեն, վախով գերտային։ Միշտ ընթացքը աշակերտին այնպես մի եղած է, որ Հիսուս Քրիստոս միշտ մեր առջևեն պետք է կալե։ Եթե իրապես գուզես հավատալ և իրապես աշակերտ գուզես լինել, պետք է համոզվիս ու հավատաս, որ Հիսուս միշտ մեր դիմաց են պետք է կալե։ Եվ այս համբարձման բարի լուրով ու ճշմարտությունով նաև մեզ մի առաջ հորը կով գերտա։ Եվ նաև մենք ետևենք սկսենք երտալու իբր եկեղեցի, որպեսի հորը կով ասնենք։ Ուրեմն, թե երկրի ծառայության մեջ, առաքելության մեջ հրավիրված ենք Հիսուս Քրիստոսի ետևեն երտալու և ինքը մեր առջևեն, թե այլ համբարձումի ժամանակ երբ երգինք կհամբարնա, նաև պատրաստված ենք մենք, որ ետևեն երտանք և մեր հորը կով հասնենք։ Ուրեմն, այս հասկացողությունով, եթե հարցումը մեզի գուկա, գործ կարակելոց են, ինչու գայներ թեպի երգինք կնայիք։ Գենթադրեմ, որ շատ խորունգ իմաստ մգա ասոր մեջ, թե երգինքը այլևս դեղմը չէ, երգինքը անցն է, Հիսուս Քրիստոսի անցն է, Հիսուս է մեր երգինքը, ինքն է մեր երգինքը։ Եվ երգինք նայելու համար մենք գրնանք ոչ թե մի անվերնայել, գրնանք իրարու նայել,
գրնանք եգեղեցին նայլ, գրնանք աստծո խոսքին նայլ, գրնանք փորձառություններուն նայլ, գրնանք աղոթներուն նայլ, գարտալ, սկալ, գրնանք նեղություններուն ընդմեջեն դեսնել, թե աստված բարի գործագից կլա, գրնանք մեր ուրախության օրերուն ընդմեջեն ալ նայլ, ամեն դեղ գրնանք նայլ, որովհետև Հիսուս Քրիստոս իր համբարձումով մեր նոր երկինքն է, ինքն է մեր երկինքը, եւ ասի ամենագեղեցիկ աստվածաբանական հայտարարությունն է մեզի համար, որ Հիսուս Քրիստոսի մեջ գտեսնենք աստված, գսկանք ու գտեսնենք Սուրբ Հոգին գործը, եւ գհրավիրվինք անոր վգաները ըլլալու։ Չեմ գիտեր այսօր համբարձման իրականությունը, ճշմարտությունը ինչպես քո կյանքի մեջ գտրսևորվի, ինչպես գիրակորձվի, ինչպես գաշխատի քո մեջդ, բայց հիշե, որ Հիսուս Քրիստոս մեր նոր երկինքն է, եւ գրնանք մենք անոր թիմել, գրնանք անոր նայել, գրնանք անոր վստահել, գրնանք անոր աղաչել, գրնանք անոր մեր սրդերը փանալ, գրնանք անոր բատմել, գրնանք եկեղեցական մեր բոլոր փորձառությունները, մեր հավաքական բոլոր փորձառությունները անոր ձեռքերում մեջ անցնել։ Համբարձումը մեր ճամփան է դեպի երկինք, դեպի Հիսուս Քրիստոս։ Ես եվ տուն այսօր հրավիրված ենք այս երկինքին նայելու, որ ոչ թե գտնվի միայն վերը, նաև գտնվի Սուրբ Հոգի առաջնորդությունով եկեղեցին մեջ, Սուրբ Հոգին ճշմարիտ ուղիղ գեղեցիկ գործով հավատացյալին կյանքի մեջ, մարդ արարածին կյանքի մեջ, եւ Սուրբ Հոգին Մխիթարիչը կգանչե քեզ եւ ինձ նայելու միայն Հիսուս Քրիստոսին, անոր մեծ զոհողության, անոր փրկարար ուժին, անոր անցին, եւ գհրավիրեմ ես դեսնելու, թե միայն ինքն է մեր երկինքը։ Դուն այսօր ուր գնայիս, դժվարություններու մեջ ուր գնայիս, ուրախության մեջ ուր գնայիս, քո կյանքի ամենօրյա աստծո դված լույսի մեջ ուր գնայիս, աշակերտները մեզի պատասխանդվին, իրենց գործովը պատասխանդվին, իրենց ուրախությունովը պատասխանդվին, եւ Ղուկաս Ավետարանիչ մեզ գսե, երբ իմացան, թե Հիսուս Քրիստոս իրենց երկինքն է, երբ զատվեցավ անոնցմե եւ իմացան, թե հորը աջ գոմը պիտի երթա եւ պիտի գադարվի մարգարեությունները, կացին, վազեցին դեպի դաջար, վազեցին դեպի հավաքականություն, միասնապար վգա ըլլալու եւ Աստծո անունը դարածելու, Հիսուս Քրիստոսի գործերը, անոր խոսքերը, անոր բատվերները, անոր անցին մասին, անոր նկարագիրը դարածելու բոլոր Երուսաղեմի մեջ եւ անգե անտին։ Այս համաճարակի եւ համաբարակի օրերում մեջ ասի պատասխան կա, որ դաջարը եւ գարույցը կարեւոր է կովկովի քալու համար, կարեւոր է իրար հետ բաժնեցելու համար անձամբ, կարեւոր է կովկովի քալ եւ ասել ուրախ եղեք դերոճմով, եկեք երկրպագենք դերը ուրախությամբ եւ եկեք անոր վգաները ըլլանք։ Այս ուրախությունը գարույցը մը կսկսի։ Անոր համար աշակերտները, երբ զարգացուցին Հիսուս Քրիստոսի վգա լալու ընթացքը Սուրբ Հոգին զորությամբ, մենք ալ այսօր գարույցներ ունեցանք։ Ազդի ադոր արդյունքն է։ Մեր այս գարույց ունենալը ադոր արդյունքն է։ Ուրեմն այս առիթը գործածենք, օգտագործենք ամեն իրագի, ամեն ադեմ, որ կհավաքվինք մենգոս այս գարույցի մեջ, Հիսուս Քրիստոսի վգաները լալու, ուրախությամբ անոր երկրպագելու
եւ հիշելու թե եթե անոր գինայինք բայման չմիան վերնայինք ամեն